Bonjour mes chers amis, ça va? Moi ça va très bien. Regardons ensemble qu'est-ce que nous allons découvrir pour aujourd'hui. Aujourd'hui, on va apprendre l'emploi du futur proche, la formation du futur proche et la conjugaison des verbes au futur proche. Սիրելի սովորողներ, այսօրվա դասի ընթացքում միասին կսովորենք futur proche մոտ ապառնի բայաժամանակաձևը, կիմանանք թե ինչպես է պետք խոնարհել բայերը այդ բայաժամանակաձևով եւ կիմանանք նրա կազմությունը ու կիրառումը։ Պատրաստ եք? Allons-y. Ասեք ինձ տեսնեմ, ծանոթ է ձեզ այս հեքիաթը։ Որ հեքիաթից են այս նկարները։ Ովքեր են հերոսները։ Oui, les trois petits cochons. Ձեզ կպատմեմ մի փոքրիկ հատված այս հեքիաթից, ուշադրություն դարձրեք ընդգծված բառերին։ Je vais commencer par le petit cochon dans la maison de paille. Le loup frappe à la porte. Petit cochon, je vais entrer. Non, non, pas le poil de mon manteau. Alors je vais souffler et ta maison s'envolera. Le loup gonfla ses joues, souffla de toutes ses forces et la maison de paille s'envola. Le premier petit cochon se réfugia dans la maison en bois de son frère, mais le loup la détruit en soufflant. Les deux petits cochons coururent se réfugier dans la maison en briques de leur troisième frère. Quand le loup arriva, alors vous allez voir, hurla le loup, je vais souffler sur votre maison et je vais la démolir. Il prit alors sa plus profonde respiration et souffla. Souffla comme un fou. Mais cette fois-ci, il ne réussit pas à mettre la maison par terre. Սիրելի աշակերտներ, կարծում եմ, որ դուք էլ ինձ հետ հավասար դուրս եք գրել բոլոր այն բառերը, որոնք որ ընդգծված էին։ Մեր հեքիաթի մեջ մենք ունեինք je vais commencer, ես հիմա կսկսեմ, je vais entrer, ես հիմա կմտնեմ, je vais souffler, ես հիմա կփչեմ, vous allez voir, դուք հիմա կտեսնեք, je vais démolir, ես հիմա կքանդեմ։ Բոլոր այս բայերը կիրառված էին futur proche ժամանակաձևով։ Voyons ensemble l'emploi et la formation du futur proche. Le futur proche s'emploie pour exprimer une action qui va se dérouler dans un avenir très proche du présent. Je vais commencer, alors vous allez voir. Սիրելի աշակերտներ, futur proche մոտ ապառնի ժամանակաձևը օգտագործվում է, որպեսզի ցույց տան գործողություն, որը շատ մոտ ապագայում կատարելու ենք։ Եվ իմ հայերեն խոսքում կարծում եմ նկատեցիք, որ օգտագործել եմ հիմա բառը, հետևաբար կարող ենք այն թարգմանել հիմա բառի օգնությամբ։ Je vais commencer, ես հիմա կսկսեմ։ Իսկ ինչպես է պետք կազմել, խոնարհել բայը futur proche ժամանակաձևով։ Pour conjuguer les verbes au futur proche, on utilise le verbe aller au présent de l'indicatif plus l'infinitif du verbe. Որպեսզի խոնարհենք բայը futur proche մոտ ապառնի ժամանակաձևով, մեզ անհրաժեշտ է aller բայը եւ բայի ուղիղ անորոշ ձևը։ Կարծում եմ անհրաժեշտ է, որպեսզի հիմա միասին կրկնենք aller բայի խոնարհումը։ Je vais, tu vas, il va, elle va, nous allons, vous allez, ils vont, elles vont. Ահա aller բայի խոնարհումը, եւ եթե մենք վերցնենք souffler բայը, որ նշանակում է փչել, ու խոնարհված aller բայի կողքին դնենք բայը infinitive-ով, կստանանք futur proche ժամանակաձևը։ Je vais souffler, tu vas souffler, il va souffler, elle va souffler, nous allons souffler, vous allez souffler, ils vont souffler, elles vont souffler. Եվ այսպես բոլոր խմբի բայերի համար բացառություններ ի ուրախություն բոլորիս չունենք այս ժամանակաձևում։ Nous allons lire un conte. Մենք հիմա մի հեքիաթ կկարդանք։ Tu vas finir ton travail. Դու հիմա կավարտես քո աշխատանքը։ Je vais vous dire au revoir.
Ես հիմա ձեզ կասեմ հաջողություն։ Հիմա առաջարկում եմ միասին ամփոփենք այսօրվա ստացած գիտելիքները։ Le futur proche exprime une action qui aura lieu dans peu de temps. Il se forme avec le verbe aller au présent de l'indicatif suivi du verbe à l'infinitif. Pour conjuguer les verbes au futur proche, on utilise le verbe aller au présent de l'indicatif. Սիրելի աշակերտներ, այսօրվա համար նախատեսել էի այսքանը։ Եթե ուզում ես կարդալ փոքրիկ 3 խոզուկների պատմությունը ֆրանսերենով, գտիր այն նկարագրություններ բաժնում։ Au revoir et bonne chance!